Իսկ գիտե՞ք, որ Վիլյամ Շեքսպիրը գողացավ թատրոնը։ Բայց սա քրեական պատմություն չէ, սա արվեստի փրկության առանցքային տարբերակ էր։ 1598 թվական, Լոնդոն։ Շեքսպիրի թատերախմբի պայմանագիրը հողի տիրոջ հետ ավարտվել էր, և հողատերը որոշեց այլևս չերկարացնել ժամկետը։ Թատրոնի գործունեությունը վտանգի տակ էր։ Ինչ արեցին Շեքսպիրը և նրա թիմակիցները։ Գիշերով ապամոնտաժեցին ամբողջ թատրոնը։ Փայտերը տարան Թեմզա գետի մյուս ափը, հետո այդ փայտերով կառուցեցին Գլոբուսը, մեկը պատմության ամենահայտնի թատրոններից։ Այն սկզբում ամբողջովին փայտից էր, բայց տարիներ անց մի ներկայացման ժամանակ բեմի վրա հնչեց թնդանոթ ու հանկարծակի հրդեհ բռնկվեց։ Գլոբուսը վերակառուցվեց 1614 թվականին, այս անգամ քարերով և այլ ամուր նյութերով։ Այն մինչև այսօր կանգուն է Լոնդոնում, որպես Շեքսպիրի անունը կրող հավերժ բեմ։